Ողջույն ընկերներ, շատ կուզենայի ասել, որ դիտում եք հաղորդում, որտեղ ես հանգիստ իմ համար հով մեքենայի մեջ նստած շրջում եմ Հայաստանով եւ բացահայտում եմ վայրեր չտեսնված, բայց ոչ, դուք դիտում եք Velo-MP3 հաղորդումը, որտեղ ես ողջ ճանապարհը հեծանիվով ձեզ համար բացահայտելու եմ Հայաստանը։ Եվ այսօր մենք գնալու ենք Արմաղան։ Արմաղանը մի լեռ է, որը ունի հրաբխային խառնարան, որի մեջ լցված է ջուր, այսինքն լիճ Սարի գագաթին։ Եվ ըստ լեգենդի ասում են, որ շատ հաճախ փերիները իջնում են այդ Սարի գագաթին, որպեսզի ջուր խմեն այդ խառնարանից։ Եվ որպեսզի մարդիկ չտեսնեն, թե ինչպես են փերիները ջուր խմում, այդ ժամանակ գագաթը պատվում է ամպով։ Հուսամ այսօր իմ բախտը կբերի եւ ես կտեսնեմ փերիներին։ Արամ, դու գոնե հաջողակ լինելուց մի խոսա։ Իմ ճանաչած ամենաանհաջողակ մարդն ես։ Չհասկացա, երբ եմ անհաջողակ եղել։ Նայեք, հեսա Բրազիլիան ինչա անում Գերմանիային։ Մարսելո ես քո հետ եմ։ Ամյուշ, դիուշ Մարսելո։ Սկսվավ խաղը, գնաց։ Բրազիլ! Բրազիլ! Օլե, օլե, օլե։ 2-0? Արա 7-1? Հալավ դե այդ ինչ ես օրինակ բերում, այն ժամանակ բոլորն է գիտեին, որ Բրազիլիան է կրելու։ Դե անհաջողության բան է։ Արամ, դու այնքան անհաջողակ ես, որ չինգաչունգով էլ ես կրվում։ Արի փորձենք։ Արի։ Գնաց։ Փորձենք։ Հատել։ Հա թուղթ ես անում։ Դու էլ քար ես անում։ Դե կոպեկ պայն նայ որ ասում եմ որ ձեռը մտա։ Որ ձեռք։ Էս։ Բայց sense որ սկսեցինք օրը մենք փերիներին կարող է չտեսնենք։ Որցու կարող պետք է պարկովքի համար։ Եվ այսպես մենք սկսում ենք մեր ճանապարհը Մոսկովյան փողոցից, պետք է գնանք անցնենք Սևանը, Գավառը, Մարտունին, որից հետո նոր արդեն բարձրանանք Արմաղան։ Ստարտ։ Ստարտը տրված է, գնացինք։ Ես օրինակ շատ եմ սիրում Երևանի փողոցները, բայց ինձ համար մի քանի բան անհասկանալի է։ Օրինակ ինչի կա Պուշկինի փողոց, բայց չկա Վիլյամ Սարոյանի փողոց։ Ես իհարկե ոչ մի բան չունեմ Ալեքսանդր Պուշկինի դեմ, ինքը մեծն բանաստեղծ է, բայց ասենք Վիլյամ Սարոյանն էլ հայ մեծն բանաստեղծ է, համաշխարհային ճանաչումով։ Ինչի չկա իր փողոց, այդ նույնն է ոնց որ ասենք լինի Երևանում Գալիլեո Գալիլեի փողոց, Տորիչելիի փողոց, Իսահակ Նյուտոնի փողոց։ Արամ, բան ասեմ չզարմանաս, այդ փողոցները սաղ Քանաքեռավանում կա։ Արա, կարող է բոլորը Քանաքեռավանցի են։ Եվ այսպես անցել են 31 կիլոմետր 700 մետր, բարձրությունը ծովի մակերևույթից 1819 մետր եւ սկսում ենք իջնել։ Իջնում ենք Չարենցավանի դիքը, 5%-անոց վայրեջ ու առավոտվա արդեն ժամը 10 անցա, ես մի քիչ այսօր ուշ եմ արթնացել, դրա համար արդեն ոնց որ այն ամենաշոկ կրակին կգնենք Սևանի հատվածում։ Ես դրա համար այս թևիկներն եմ հարկել, որպեսզի չվառեմ, բայց Սևանի արևը նույնիսկ շորի տակից է թափանցում ու վառում։ Մի խոսքով գնացինք։ Այս վայրեջքը պետք է վայելել։ Մայիս։ Հա։ Ֆանտանը տեսա հիշեցի ջուրս վերջացել է, մի հատ ջուր տուր էլի։ Բռնի։ Արա սենց անհաջողակ եմ ես այսօր չեմ հասկանում, որ սաղ թարս եմ մոտես։ Էդ ինչ էր որ չբռնեցի։ Այսօր քորը չի։ Հա, լրիվ։ Անհաջողորակ քո համար։ Դե տուր, լավ, տուր։ Ապե ոչ իմ չեմ խմում։ Ձեռի մեջ դուր։ Ձեռ։ Ձեր անալիզը լես ի՞նչ տակ է, մի քիչ ավելի հով բան չկար։ Ակոմոդ լավ է ստացվում։ Լավ, դե գնացինք, ուշանում ենք։ Պետք է հասնենք Արմաղան։ Արմաղան։ Մենք հասանք Սևան, թեքվեցինք Սևանից դեպի աջ, որպեսզի գնանք դեպի Գավառ, այնուհետև անցնենք Գավառը, Մարտունի եւ վերջում հասնենք Արմաղան։
Տղեկ, ես առաջարկում եմ, քանի հասել ենք ստեղ այդ ձուկ են վաճառում, մի հատ ձուկ ուտենք, համ էլ սոված ենք բոլորս ու հետո շարունակենք մեր ճանապարհը։ Բարև ձեզ։ Ուզում ենք ձուկ ուտենք։ Սոված ենք շատ։ Բայց մի հատ խնդիր կա։ Կանխիկ գումար չկա մոտս, քարտի վրա է, կամ եթե տերմինալ չունեք, ինչ որ ուրիշ տարբերակ, ինչ որ փոխանակություն էլի։ Հա, հնարավոր է։ Լավ, եղբայր ջան, ուրեմն 3 հատ մեզ ձուկ տուր, էլի։ Հա։ Գնացինք ուտելու։ Արամ վերկաց գնանք։ Ուր գնանք։ Այսինքն, վերկաց քշի։ Ինչը գշեմ։ Հեծանիվը։ Ասում եմ, ուր է հեծանիվը։ Այսինքն, Տվեցի իրանց, ասեցի փող չունեմ, ասեցի ինչ կարա տամ ձկան փոխարեն, ասեց հեծանիվը տուր։ Արամ ինչ չի հետաքրում, գնում ես հեծանիվը հետ ես վերցնում։ Ոպե ինձ չեն տա։ Դու գնա վերցրու։ Հեռախոսը տայիր։ Ես այստեղ մի քիչ մնացել է, այս իրանց տուր հետ հեծանիվս վերցրու։ Արի իր հետ գնանք, ես վախենում եմ։ Արամ մենակ գնա, դու ես տվել, դու էլ վերցրու։ Լավ։ 65 կիլոմետր ճանապարհի կեսն անցել ենք, մի հատ ուրախացնող լուր կա, այն որ հիմնականում դիքերը մինչև Սևանն են, Սևանից հետո շատ քիչ են դիքերը, այսինքն դրանք տենց չնչին են համեմատած են նրա հետ, ինչ որ մենք անցել ենք։ Ընկերներ, այժմ ես գտնում եմ Սևանի ափին եւ անելու եմ մի բան, որը իմ մոտ կյանքում միշտ լավ է ստացվել, քարով նետել ջրի մակերևույթի վրա, որպեսզի մինիմում 5 անգամ կպնի ջրի մակերևույթին։ Գնաց։ Վերցնում ենք մաքսիմում տափակ քար, մաքսիմում տափակ կեսեր։ Գնաց։ Ես մեկը ուզուտ բացվում եմ։ Տեսար երկու հատ, արդեն ոնց որ մեկ չի, երկուսա։ Էդ հələ ոչ մի բան չի նշանակում։ Օրը կպով չայքի նորը։ Ապե բան անենք, օխ, լավ, մի հատ են ենք անում ու վերջին։ Տղաջան չես հասկանում այսօր քո թարսորն է։ Ով է։ Սևանանիչն է։ Գնաս դու։ Հեռանում եմ, հասկանում եմ, ընդունում եմ։ Արամ տխուր ես։ Թարսա չէ այսօր։ Արդեն վախենում եմ ինչ որ բան ասեմ, էլի մի թարս բան դուրս գա։ Հիմա էլ իրար հետ թարսել ենք։ Հետո արի էլի սկսել ես լացել, էլի պետք է ինգնեմ հետևից։ Այնց պետք է, ցավելավը չպատասխանեմ ոչ թե։ Զգացիր որ արդեն խոսացիր։ Արդեն լացում ես։ Չէ, արդեն թարսություն ալնելու հետո։ Իսկ ոչ թե Սևանից հետո ինչքան է մնում միջև Քյավառ։ 300 կիլոմետր։ Անցել ենք արդեն 73 կիլոմետր, ինչը նշանակում է, որ հեսա մոտավորապես մի 15 կիլոմետրից երևի թե կհասնենք Գավառ։ Գավառում ինչ ենք անելու, լուֆտա ենք ուտելու։ Գավառում ինչ ենք անելու, փախլավա ենք ուտելու։ Գավառում ինչ ենք անելու, հարբելու ենք։ Դրանից հետո արդեն ես դառնում եմ անկառավարելի, հեծանիվը փոխանցում եմ ինչ-որ մեկին, գնացեք հասեք ձեր արմաղանը։ Այս ամեն ինչը մեզ սպասում է Գավառում։ Իսկ մինչ այդ 3%-անոց դիկ Գավառի ճանապարհին։ Մենք արդեն Գավառում ենք, գնալու ենք Տիկին Մարկոսի մոտ, որպեսզի ուտենք, համտեսենք եւ ինչու՞ չէ նաեւ փորձենք պատրաստենք Գավառի փախլավա։ Տիկին Մարկոս գալիս եմ։ Ինձ փախլավայից բաժանում են մի քանի տասնյակ մետրեր։ Գոռ են ցույց է տալիս ճանապարհը։ Գորջան, ձեր փախլավան ամենահամովն է Գավառում։ 20 մետրից մենք հասնում ենք Տիկին Մարկոսին։ Գավառի փախլավա։ Մենք տեղում ենք։ Բարև ձեզ։ Տիկին Մարկոսը դուք եք։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Մենք իմացել ենք, որ ձեր մոտ ամենահամով փախլավան է։ Ամենահամովը մեր մոտ։ Ամենահամով թոնի լավաշն է ձերը, բայց փախլավան ոնց որ ամենահայտիներից է, չէ՞։ Ո՞յս ինչ շոկ աստեղ։ Բարև ձեզ։ Ո՞յս ինչ հով աստեղ։ Շտոկ։ Էդ էլ հետ է։ Սպասի, արի փոխվենք։
տակ, համով։ Այդպես մեջտեղ իմաստն եմ ուզում մի քիչ չորանում։ Մոտակա մի քանի րոպե ցենց ձեներ եք լսելու։ Ես առաջարկում եմ անջատել տեսախցիկները, որովհետև ես այստեղ ինքնամոռաց հաց եմ ուտելու։ Լավաշը կերանք, տնական բաները փորձեցինք, հողից քաղած հենց տեղում կանաչիով դուրումը արեցինք, կերանք։ Էր ինչա պետքա փորձել փախլավա։ Փախլավա ձախ։ Բարև ձեզ։ Ის ինչեრო։ Պոպոկն ու շաքարը։ Պոպոկն ու շաքարը։ Այս խառնում են իրար, հալացնում են, Չի հաղթում։ Մեփում ենք։ էփում եք։ Էս էլ մեղրն է։ Չէ, յուղնա։ Յուղ։ Մեղրը վերջում։ Յուղը լցնում են վրան։ Վերջում։ Բա մի վարքան, օրինակ այս շաքար, հա, ինքը հալվում է հետը։ Երբ որ դուք էփում եք, մի հատ մեխանիզմը կասեք։ Արամ ջան, էսի կտուրով շաքարը մենք ջարդում ենք, անում ենք էս կուբիկներ։ Շաքարը ճիշտ է։ Պոպոկը գիտես ինչ ծեվի է, էլի տակ ջրում ապրում ենք, լեպը անում ենք էլի էսպես։ Խառնում ենք իրար, իրա բաղադրությունա։ Ժարում է յուղում ենք, աստիճանաբար տենց աշխատում։ Հա, միջև որ շաքարը լուծվի։ Չի լուծվի, էփելուց է լուծվում։ Ես սպասում եմ։ Ուժեղ 200 աստիճանի տակ։ Հա, հալվում է։ Ես եկա, ես կարամ ես գրդնակեմ։ Ինչի՞ չէ, արի։ Գնաց, գրդնակում ենք։ Հետո թեքո։ Թափո։ Դու տղամարդ ես, ուժեղ։ Որագին է, չէ՞։ Տեսակ չեմ կարող։ Չես տանում։ Դիք չէ լարու։ Չի։ Շատ է, չի, շատ է, շատ է։ Գնաց։ Տակը էլի ալու ոչ կպնի։ Մի պտրուց։ Ես սրանից։ Դավայ։ Ես կարաս ես։ Դրանից թվում է մի քանի տարի հմտություն չի պետք։ Ստեղից ստեղ։ Ճիշտ եմ, անջուր սամքա չեմ գրում։ Վայ, դե լավ։ Ընդհանուր քանի շեղ պետք է լինի։ 24։ Գավառի լավագույն փախլավան հենց հիմա փորձարկում ենք մենք։ Մի հատ կարևոր նրբություն կա, ասեմ բոլորդ իմացեք, Գավառում փախլավան ուտում են լավաշով։ Այսինքն, այսքան կալորիան հերիք չէ, մի հատ է լավաշը վրայից։ Այս դե հիմա եկել հասել ենք, մենք դա պետք է անենք։ Լավաշ, 1500 կալորիա։ Քիչ ենք անում։ Դե գնաց։ Գավառի համն ու հոտը, գավառի քաղցությունը այս մեկ կադրում։ Շնորհակալություն շատ ձեզ։ Դե ես գնացի։ Էս քշում եմ, բայց էս էլ ինձ նվեր, ես էս մոռացա ասեմ, Velo MP3 գրվածը հատուկ թխված է ինձ համար, այդ էլ վերստում եմ տանեմ հետս։ Քշում եմ, դե քշում եմ, գնացի, մերսի շատ, շնորհակալություն բոլորիդ, ձեր գործերին հաջողություն։ Մենք դեռ կհանդիպենք, շատ մերսի։ Հաջողություն։ Մերսի։ Մայիս։ Այո։ Ես փախլավա ուտելուց հետո ինձ թվում է արմաղան հասնելը քիչ է, պետք է արմաղանի շուրջը մի 10 կրուգե պտտվեմ, վազեմ, մի քիչ ժիմ բան, դիետա մի ամիս, որ հետ գամ։ Սիրում ես քաղցր ուտել։ Դե տանջվում ենք։ Իսկ ինչքան կա միջև Քյուֆտեն, որ մարսեմ, էլի։ 500 մետր։ Իսկ այդ Քյուֆտան կարանք տանենք Երևանում ուտենք։ Ընկերներ, մենք դեռ Գավառի մեջ ենք ու հեսա փորձելու ենք ուտել Գավառի Քյուֆտա։ Բրավո, Արամ։ Կամաց հաջողակ ես դառնում։ Լսի, հա, բայց նա այսքան ուտելու անհաջողության չբերի։ Այստեղ արդեն չի գնում, ավազը շատ է։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շատ շնորհակալություն, մերսի շատ։ Մենք եկել ենք փորձենք Գավառի ամենահամով Քյուֆտան։ Դու մնաս տեղ, դու հաստատ Քյուֆտա ուտող չես, դու էլ մնաս տեղ, դու էլ ուտող չես, ես գնացի Քյուֆտա ուտել։ Ընկերներ, մենք գտնվում ենք այժմ Գավառի Քյուֆտայի մասնագետների մոտ, որոնք մեզ կներկայացնեն, թե ընդհանրապես ինչպես է ստեղծվում Գավառի Քյուֆտան, ինչ բաղադրատոմս կա, ինչեր պետք է լինեն եւ բնականաբար կան ինչ-որ գաղտնիքներ, որոնց մասին երևի թե Տիկին Մանուշը կլրի։ Սա արդեն ծեծած Սա միս է։ արդեն ծեծած պատրաստի միսն է, որը ցանկալի է որ լինի, ասենք, մատղաշ անասունի միս, որտեղ դրանով Քյուֆտան ավելի լավ է ստացվում։
Միսը ավելի փափուկ է, ավելի Միսը թարմ է։ ավելի սպիտակ է ու իր, ասենք, էլաստիկ էլի, որ ունենց մեր քավառալեզվով ասած ճլթան լինի։ Այդքան։ Հիմա ես բուսակերներին, ովքեր նայում են այս հաղորդումը, պատկերացնում ինչ վիճակում են իրենք։ Բնականաբար, որպեսզի դուք չձանձրանայիք, մենք այս 1 ժամ ինտերվալ կտրում ենք ու ցույց ենք տալիս դες միանգամից պատրաստի տարբերակը պատրաստեք։ Այս հոտը ուղղակի չի անցնի էկրաններից ենքում, բայց ես դա վայելելու եմ, գնաց։ Եվ այսպես փորձարկում ենք քավառի քյուֆտան։ Ինչպես ասվում էր հայտնի Մերբակ ֆիլմում, քավառի քյուֆտայի եւ քարաունջի արաղի համար քաղաքում են քյալնա տալիս։ Շարունակելով օրվա խնջույքը մենք հասանք Նորադուս, որտեղ այցելում ենք պանիրի ֆաբրիկա, սակայն այստեղի պանիրները շատ տարբերում են մեր իմացած պանիրներից, որովհետև նրանք ալկոհոլային են։ Իսկ թե ոնց են ալկոհոլային եւ ինչպես են այն պատրաստում, մենք հենց հիմա կտեսնենք եւ բնականաբար կփորձարկենք, գնացինք։ Եվ այսպես ալկոհոլով պատրաստված կամ գինով, կոնյակով պատրաստված պանիր։ Ինչ է դա, նորություն է դա արդյոք աշխարհում, օրինել ենք մենք, հետաքրքիր է ստուգ բոլորին, կպատմեք մի փոքր մանրամասնակ ընտրել։ Տեխնոլոգիաները մեր հին հայկական տեխնոլոգիաներն են, իհարկե աշխարհում կան պանիրներ, որոնք ալկոհոլով մշակվում են, բայց այն ձևով ոնց որ մենք ենք պատրաստում, միայն մենք ենք պատրաստում։ Մեր պանիրները 2 ամիս լողում են գինու մեջ ու գինուց վերցնում են եւ համը եւ հոտը ու նաեւ գույնը։ Սենց կեղև է ստացվում։ Իսկ ինչ են անում հետո գինին։ Գինին հետո թափում ենք, որտեղ գինուց ոչինչ չի մնում, արդեն թափանցիկ ջուր է դառնում։ Կոնյակով պանիրները պետքա մշակել կոնյակի ու դարչինի խառնուրդով։ Մեր բոլոր պանիրների տեխնոլոգիաները անհատական են, իրանք եվրոպական պանիրների կոպիաներ չեն, թեև արտաքինով նման են բավականին, բայց շատ տարբեր են։ Այսինքն այդպես ամեն օր ինչ որ լվացում Ամեն օր, այո, պանիրը։ մաքրվում է, մշակվում է կոնյակով, ու կարակ հոտ քաշեք։ Դարչինի ու կոնյակի։ Կեղև է առաջանում, որի տակ պանիրը հասունանում է։ Ահա։ Հետո համը տալիս է բնականաբար արդեն ներսի։ Այո, ներսին էլ է տալիս, բայց հիմնական համը կեղևն է ստանում։ Հիմա մենք փորձարկելու ենք ալկոհոլային պանիր, ընկերներ։ Սա գինով պատրաստված։ Հասների մեջ է հասնում։ Բա ուրիշ համա։ Իսկ կոնյակովը որն է։ Կոնյակովը սա է։ Կոնյակովը սա է։ Արդեն տրամադրությունը այս նորը ուրիշ բան է։ Մոյս սոված կամ գարամ մի հատ ուտեմ։ Հալա դե մի հատ ուտեմ ինչ պետք է լինի։ Մի հատ չէ, 2 հատ։ Մի հատ գինով ուտեմ։ Մի հատ էլ փորձեմ նորմալ է։ Մի հատ էլ փորձեմ ու նորմալ է։ Այնպես նորմալ է, որ մի հատ էլ ապեր փորձեմ։ Արդյոք ովքեր են, հեյ, ինչ կտրիչներ են, Մասիսը վկա, հայոց քաջերն են, արդյոք ովքեր են, հեյ, ура лучшему комсомольскому молодежному коллективу։ Ապե Պուտին հորուզի աշխարհը կգրավի մի վարկյանում։ Մենք կնոպկա այդ կնոպկեն սխպումը աշխարհին աննա։ Արամ բոլա ջերիկանա, սարի գնացին։ Ու գնացինք նոր ենք եկել ընկեր։ Արամ գնացինք։ Նաց բգնացինք, ասում չենք նոր ենք եկել։ Կարող եղացել ես ինձանից։ Հələ արի մոտիկ էլի։ Եղացել ես ինձանից։ Իսկ ես պետք է ընկերական բան ասեմ, էլի ռեժիսոր ես բան, մեկ ներվայնանում եմ, կարող եմ ինչ-որ կոպիտ բաներ ասեմ, բայց հավատա այդ ամեն ինչ ես ասում եմ, որ քեզ լավ լինի մայիս, որ քեզ լավ լինի մայիս։ Ես քեզ որպես մեծ աղբեր եմ ասում, ապեր։ Իսկ դու գիտես, որ ես քեզնից 7 տարի մեծ եմ։ Գնացի ես։ Արամ դու ես վիճակով չես կարող այդանի քշես։ Ինչ ես խոսում, ես այս վիճակում ավելի լավ եմ քշում։ Անցել ենք արդեն 130 կիլոմետր եւ շատ շուտով պետք է տեսնենք Խաչմերուկը, որտեղ պետք է գրված լինի Արմաղան։
աջ։ Այնտեղից էլ մոտավորապես մի 6-7 կիլոմետր ճանապարհ եւ կհասնենք արդեն Արմաղան լեռան գագաթին եւ վերջիվերջո կտեսնենք այդ խառնարանը լի ջրով։ Գնում ենք էլի 1930 մետր բարձրությամբ։ Արագությունը էսպային 9 կիլոմետր/ժամ։ Գնացինք։ Բարև ձեզ տղեկ։ Բարև ձեզ։ Դուք ինչպես եք։ Լավ, հիանալի։ Տիգրան, Արամ, շատ ուրախ եմ։ Ես էլ։ Ողջույն ենք ասում Տիգրանին, ով որ Ձիարշավարանի տերն է։ Համեցեք։ Գնացինք։ Ծանոթ երգ է, ինչ որ ռիթմերը ծանոթ են։ Արա, այսին սիմպոտղ են, հա։ Տոն չէ։ Տիգրան ջան, մի հատ հարց։ խնդրեմ։ Ուժեղ է այս ձի։ Զին մեկ դիաուշ։ Մեկ ձիաուշ։ Իսկ հեծանիվն է այս պարագայում ուժեղ, թե ձին։ Ինչի եմ ասում, մրցույթ եմ ուզում կազմակերպենք։ Ես ձիով, ես հեծանիվով, դուք ձիով։ Բնականաբար ինձ մի փոքր պետքա ֆորատագերեվի, որ ես հասցնեմ ինչ որ արագության։ Միանշան։ Ով առաջինը հասավ այն վերջի ծառին, նա էլ հաղթող է։ Եթե ես եմ հաղթում, դուք ձին տալիս եք ինձ, եթե դուք եք հաղթում, ես իմ նժվիկն եմ տալիս ձեզ։ Բարուկապ։ Դե ինչպես ասում են, հաջողություն։ Արամ ուղիղ ես քշում։ Ուղիղ։ Դե ինչ։ Գնացինք։ Գնա բեր հեծանիվս։ Արամ դու ես կռած կրվել, ես ինչ գնամ։ Որտեվ կարճ ճանապարհներ գիտեր, կարճ ճանապարհներ ժամանակ կրեց։ Ապեր ուղիղ ճանապարհով էի քշում։ Գնա բեր հեծանիվս եմ ուզում։ Քեզ լացու։ Դու ես կրվել, ես խի գնամ բերեմ։ Ոնց ուզում ես գնա բեր։ Ոնց ուզում եմ։ Լավ։ Ապա գնացինք։ Արամ ինչ ա եղել։ Ձիով են ընկած չտեսավ տարա։ Քեր, գնացինք։ Չի ելնում։ Հասանք, հեսա։ Woo! «2750 մետր բարձրության վրա Գեղարքունիքի մարզում Մարտունի չհասած գտնվում է այս հիանալի լեռը, որը կոչվում է Արմաղան, եւ նրա խառնարանում այս հիանալի փոքրիկ լիճը, որտեղ ըստ լեգենդի փերիները իջնում են եւ այս լճից ջուր են խմում։ Հիմա պետք է կանչենք այդ փերիներին, որպեսզի այսօրվա թարսության օրը իմ մոտ վերանա։ Փերիներ! Ես այստեղ եմ, որպեսզի անցնենք քո բոլոր թարսությունները, դու պետք է հարվածես քո ռեժիսորին։ Հարվածիր հենց հիմա։ Արամ։ Դե մա փերին ասում, ինչ ասեմ։ Լսի, հեն ինչ այն սպիտակը, կարող է փերիա։ Հələ չէ, սպիտակ տոպրակ է ուղակի։ Իսկ կարող է ջուրը խմեմ, այս լճի կարող է այդ օգնի։ Ուզում ես փորձի մի հատ։ Եթե փերիները խմում են, ուրեմն ջուրը խմելու է ինձ թվում է։ Սպասում եմ փորձենք։ Կարող քիչ խմեցի։ Հələ։ Այո։ Տեսար։ Թարսություններս անցավ։ Մերսի ձեզ շատ։ Այո։ Էս ինչ ցեպ էր։ Ջուրը դատարկվավ։ Sorry։ Բայց ոնց որ կարևորը հաջողությունը վերականգնվել է, արդեն կարամ քարով խփեմ ու մի 10։ Հացա ջուր չկա, ուրեմն խփում։ Դե ինչ ընկերներ, մեր առջև դրված խնդիրը կատարված եմ համարում, մենք հասանք Արմաղանի լեռ, իջանք խառնարան, խմեցինք ջուրը, չնայած ջուրը դատարկվեց, մի խոսքով, միսիան կատարված է։ Դուք դիտում եք Ղելոյան Պետրի հաղորդումը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ուրիշ ինչ լուսինո։
լավ անցնում է։